Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ես պարզապես ստիպված եմ արձագանքել իմ գործընկերներին, որովհետև չգիտես ինչու իմ հարցը նրանց մոտ ելույթի ցանկություն առաջացրեց։ Պարոն Ալեքսանյանը երկրորդեց մեր աջակցությունը, կարևորությունը թմրանյութերի հետ պայքարում, բայց երկրորդեց միայն պարոն Խաչատրյանին և պարոն Պապոյանին։ Պարոն Ալեքսանյանը չգիտեմ ինչու ինձ չերկրորդեց, որովհետև ես նույն բանն էի ասում, և հարգելի գործընկերներ, ես իհարկե գուցե ամբիոնի մոտից խրոխտ-խրոխտ ելույթներ չեմ ունենում, բայց ես իմ խոսքում կրկնեցի, որ ես աջակցում եմ այդ գործընթացը և պետք է բռնի կերպով պայքարել դրա դեմ, բայց դա չի հակադրվում մարդկանց հանդեպ բռնությանը, ենթադրյալ բռնությանը, որը և առաջարկում էի քննարկել։ Հարգելի գործընկերներ, սիրելի ընկերներ ջան, կներեք, որ մեջքով եմ նստած իհարկե, ես առաջարկում եմ բաց խոսակցություններից, քննարկումներից չխուսափել, իմ ելույթը չայլակերպել, ինձ խորհուրդներ չտալ բռնության մասին, ես շատ լավ գիտեմ բռնությունը որն է, և ես կարծում եմ, որ մենք էստեղ ենք աջակցելու մեր կառավարությանը իր բարեփոխումները իրականացնելու։ Եթե կան խնդիրներ, եկեք քննարկենք, եկեք վերհանենք այդ խնդիրները, որպեսզի բարելավենք, որովհետև ինձ համար ցավալի է, որ որևէ ստվեր, որևէ խնդիր առաջանա մեր այն ծրագրերով, որով մենք հպարտանում ենք, և ոստիկանությունը, այո, պիտի բարեփոխվի և պետք է փոխվի, և տեղ չպետք է ունենան են ենթադրյալ խնդիրները, որոնց մասին խոսվում է։